Շարամենյան, խնդրո առարկան ո՞րն է, որ ներկայացված չեն այն օբյեկտիվ հանգամանքները, երբ ադրբեջանցիները արդեն Ստեփանակերտի մապիսներում են, մարդիկ ինչ վիճակում են, ինչ այդ ամեն ինչը եղել է ճնշման տակ։ Այսինքն դուք դրա հետ խնդիր ունեք, որ օբյեկտիվ հանգամանքներ նշված չեն, թե դուք ինչու ընթերցեցիք այդ հրամանագիրը։ Հարգելի լրագրողներ, ինչ վերաբերում է դատական պրոցեսին, ինչը առաջի դատական նիստը այսօր կայացել է։ Ես կանդրադառնամ ձեր բոլոր հարցերին հաջորդ դատական նիստին, երբ ինձ հնարավորություն կտան որպես վկա հարցաքննվելու, եւ կներկայացնեմ իմ դիրքորոշումները։ Ես ձեզանից ներողություն եմ խնդրում, բայց այսօր չեմ ուզում այդ հարցերին անդրադառնալ։ Եթե կա ուրիշ Պարոն հարցեր, նախագահ, Արցախի թեմակալ առաջնորդի վերաբերմունքը ձեզ համար սպասել էր, թե դա էլ էր հարված թիկունքից նաև ձեզ։ Չեմ ուզում մենք շտապենք, տարբեր մեկնաբանություններ անենք այդ պրոցեսի հետ Բայց ինքը շտապել է, ձեռք է սեղմել։ կապված։ Ձեզ համար դա անկալելի է։ Ամենացավալին այն է, որ մենք բոլորս ականատես ենք լինում գործող իշխանության եւ եկեղեցու միջև այդ հակադրությանը, իմ կարծիքով դա չպետք է հայնարանացվեր եւ դա պետք է իրականացվել փակ դռների ետևում, պատշաճ կարգով, առանց լայն հասարակությանը ներգրավելու։ Եւ չեմ ուզում մեկնաբանություններ տամ, մենք կսպասենք մինչեւ եւ եկեղեցու մեջ ներսում ինչ զարգացումներ կլինի, ինչ որոշումներ կլինեն եւ ըստ այդմ մեր դիրքորոշումը կհայտնենք։ Պարոն Շահրամանյան, թեև հետ զրուցել եք այդ տեղի ունեցածից հետո կամ առաջ։ Այո, հաջորդ օրը ես իր հետ հանդիպել եմ, այո։ Ինչ եք զրուցել, ինչ եք մեկնաբանել նա։ Ես ստացել եմ իր հիմնավորումները, ինձ մեկ հարց էր հետաքրքրում հիմնականում, արդյոք այդ հանդիպումը համաձայնեցված էր իրենց ղեկավարի վեհափառի հետ եւ ստացել եմ բացասական պատասխան։ Եվ ըստ դրա իմ եզրակացությունները ես արել եմ։ Այսինքն վեհափառը տեղեկացված չի եղել հանդիպման մասին եւ համաձայնություն չի եղել։ Իմ տեղեկությունները ոչ։ Իսկ ինչու է որոշել գնալ այդ դեպքում, եթե Ես չեմ կարա ինչ է ձեզ ասել։ մեկնաբանել, ինձ թվում է դա իրեն Ամեն դեպքում, պարոն Շահրամանյան, ստացվում է, որ վեհափառ հայրապետը, որը Արցախի թեմը ամեն գնով պահեց, սխալվեց, հա, որովհետև իշխանությունները բազմիցս պնդել են տարբեր ներկայացուցիչներ, որ Արցախ գոյություն չունի, այսինքն սխալվել է, որ սրբազանը շարունակել է թեմակալ առաջնորդ մնալ։ Ես կսպասեմ մինչև համապատասխան որոշումները։ Շահրամանյան, նաև գործընկերոջս հարցը շարունակելով, տեսակետ կա նաև, որ հակաեկեղեցական այդ արշավը սկսեց այն բանից հետո, երբ որ վեհափառը Հռոմի պապի հետ հանդիպման ժամանակ արցախցիների վերադարձի հարցը բարձրացրեց։ Այդ դեպքում Արցախի թեմի առաջնորդի այս քայլը ինչպես եք որակում դուք։ Ես նույն հարցին ստիպված եմ մի քանի անգամ անդրադառնալ։ Վեհափառի դիրքորոշումը Արցախի հետ կապված, Արցախի հետ տեղի ունեցածի հետ կապված, արցախահայության իրավունքների հետ կապված բոլորիս հայտնի է, եւ մենք կիսում ենք այդ դիրքորոշումը։ Ես հնարավորություն եմ ունեցել հանդիպել վեհափառի հետ մի քանի անգամ եւ շնորհակալություն եմ հայտնել իրեն այդ դիրքորոշման համար։ Չեմ ուզում միջամտեմ եկեղեցու ներքին պրոցեսներին եւ շտապողականություն։ Պարոն Շահրամանյան, Պարոն Շահրամանյան, վեհափառի հետ։ Կոնկրետ չեմ կարող ասել, բայց պարբերաբար մենք հանդիպում ենք։ Թեև չեք ուզում անդրադառնալ դատական այս գործընթացին, բայց Հայաստանի պատմության դասագրքի հեղինակը ավելի վաղ կարծիք էր հայտնել, որ եթե հրամանագիր չեք ստորագրել, ապա հետո ինչու եք նոր հրամանագիր ստորագրել, որով չեղարկում եք Լեռնային Ղարաբաղի եւ պարոն Շահրամանյան, իշխանական ներկայացուցիչները, ԿՀՊ-ական պատգամավորները պարբերաբար հարց են բարձրացնում, թե այդ ինչպես ստացվեց, որ դուք կարողացաք անվտանգ, ձեր թիկնապահներով շրջապատված դուրս գալ Լեռնային Ղարաբաղից, բայց Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությունը այդպես էլ չկարողացավ եւ գերեվարվեց։ Հարգելի լրագրող, ինչ վերաբերում է ձեր հարցի առաջի մասին, ես անդրադարձել եմ եւ չեմ ուզում նորից կրկնել։ Մենք մի քանի անգամ հնարավորություն ենք ունեցել, այդ թվում Արցախի տեղեկատվական շտաբով, անդրադառնալ այդ ձեր նշած բոլոր հարցերին։ Ինչ վերաբերում է, թե ինչպես եմ ես կարողացել դուրս գամ, այդ իրավիճակից եւ տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Ես այս պահին էլ չեմ ուզում ձեր հարցին պատասխանել, քանի որ դեռ կար պրոցեսներ, որոնց հնարավոր է ձեր հարցին պատասխանը խանգարի։ Հիմա այդ պրոցեսները ավարտված չեն արդյոք։ Չէ, ոչ, ավարտված չեն։ Պարոն նախագահ, մյուս գործով ինչ պրոցես կա, մյուս գործի շրջանակում ուր է հասել, Որ գործի։ Ձեզ կանչում էին հարցաքննության, որով որ նաև Սամվել Բաբայանն էր կանչվել, թե լսվել։ Ես այդ գործով հարցաքննվել եմ որպես վկա եւ կսպասենք հետագա զարգացումներին, որոշումներին։ Շնորհակալ եմ։ Կներեք, կներեք։